Ֆիլադելֆիայում երեքշաբթի պատմական օր էր։ Դեմոկրատական կուսակցության համագումարի ընթացքում Հիլլարի Քլինթոնը դարձավ խոշոր կուսակցության կողմից Միացյալ Նահանգների նախագահի թեկնածու առաջադրված առաջին կինը։ Քլինթոնին պաշտոնապես թեկնածու առաջադրեց Մերիլենդի սենատոր Բարբարա Միքուլսկին, ով հիշեցրեց, որ նոր ժամանակների պատմությունը ստեղծվում է հենց մեր առջև։ Հատկանշական է, որ ի տարբերություն հանրապետականների, Քլինթոնի առաջադրմանը սատարել է դեմոկրատական կուսակցության ողջ վերնախավը, այդ թվում Քլինթոնի հիմնական մրցակից սենատոր Բեռնի Սենդերսը։ Սակայն ինչպես հանրապետականների դեպքում շարքային որոշ դեմոկրատների, որոնք քվեն տվել էին կուսակցության այլ թեկնածուներին, նույնպես դուր չեր եկել Քլինթոնի ընտրությունը և նրանք որոշեցին լքել համագումարը։ Համագումարի երկրորդ օրվա վերջում, սակայն, Հիլլարին աջակցություն ստացավ իր ամենամոտ կողմնակից և ամուսին Միացյալ Նահանգների 42-րդ նախագահ Բիլ Քլինթոնի կողմից։ Բիլ Քլինթոնը, ով Հիլլարի հաղթանակի դեպքում կարող է դառնալ Միացյալ Նահանգների առաջին տղամարդը, իր կես ժամանոց ելույթը սկսեց Հիլլարիի հետ համասարանում 1972 թվականին առաջին հանդիպման և ծանոթության պահից։ Ես նրան մի քանի անգամ տեսել էի, սակայն չէի կարողանում մոտենալ և խոսել իր հետ։ Եվ մի երեկո գրադարանում տեսնելով նրան, ես աչքս չէի կարող թեքել այդ աղջկանից, և ինքը մոտեցավ և խոսեց ինձ հետ։ Ներկայացնելով Հիլլարի Քլինթոնի կողմից 9 պաստ քաղաքացիների տարբեր ոլորտներում արված աշխատանքը, Բիլը մեկ անգամ ևս հիշեցրեց, որ Հիլլարի Քլինթոնը լավագույն նախագահի թեկնածուն է, որի կարիքն այսօր ունի Միացյալ Նահանգները։ Ես ամուսնացա իմ լավագույն ընկերոջն ու մինչ օրս, ավելի քան 40 տարի անց, ես հիանում եմ, թե որքան խելացի և ուժեղ, սիրող և հոգատար է նա։ Բիլ Քլինթոնի կարծիքով Հիլլարի Քլինթոնը նախագահի միակ թեկնածուն է, ով իրական պատկերացում ունի միջազգային խնդիրների մասին և իրական արդյունքների է հասել, ինչպես երկրի ներսում, այդպես էլ դրա սահմաններից դուրս։ Իմ փորձից կարող եմ ասել, որ Հիլլարիի խորհուրդներին հետևելը խելացի քայլ է։ Այսօր դեմոկրատական կուսակցության համագումարի երրորդ օրը ելույթ կունենան Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման և փոխնախագահ Ջո Բայդենը, որոնք, ինչպես ակնկալվում են, նույնպես աջակցություն են հայտնելու Հիլլարի Քլինթոնին։ Ինքը Հիլլարի Քլինթոնը Ֆիլադելֆիայի ժամանելու 5-7 համագումարի վերջին օրը, որի ընթացքում էլ հանդես կգա իր ծրագրային ելույթով։ Արման Թարջիմանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։